Kultu իկավին, ինչ ռեսուրս։ Մենք ինչ որ պատրաստում ենք, հիմա պարան Բուհակի գնային ասեն, որ մի 100 անգամ էժան ենք պատրաստում, այսինքն նրանց ինչ որ դուրսը պետք է գնենք։ Ինչ որ քանի շերտ գրանցվեն, եթե քյանքի փոխեն այս ծրագրերը, ասես շատ հաճիր մենք մոտավորապես ինչ ծուցանիշ։ Ինչ կունենանք, ինչ կունենանք, եթե քյանքի փոխեն այս ծրագրերը։ Նո՞ւմ էժան, նո՞ւմ երկիրը։ Դա ֆիլմ դիճավի։ Ինչ կունենա, նո՞ւմ երկիրը։ Եժան դե հիմա հիմա փող չեմ անել ասեմ նայեք այդ կանա այդ էլ չնա հա չեմ կարա դուք էլ չեք կարա պատկերացնեք այդ փողերի ծավալները հա դա մոտավորապես երբ դուք ասեցիք եթե ելավ 100,000 մոտավորապես 100 անգամ ավելի եժան կլինի երբ է երբ դա եթե դուք դիացնեք կառավարության ղեկավարից պրեզիդենտից ոչ թե ինձից ես կարա ես գնա ես գնա հատական կարամ ասեմ ես iPhone-ը արժի 100 եվրո Ես կարամ սարքեմ սա, ենթադրենք 10 եվրոյով։ Ընթացքը ելեն, չես հնարավորիմ, դու 10 եվրոյով։ Հիմա դուք ասում եք կառավարությունը երբ դա ձեզ տալու, ձեզ 10 եվրոյով կառնի, ասում գնացեք կառավարությանը հարցրեք։ Որակն առաջարկում եք, չէ՞ մենք։ Որակը, էդի որակը միշտ որոշումա պատվիրատու։ Եթե այդ պատվիրատուի որակը Ես չեմ կարող եմ սարքել, դա ինձ ինչքան է դժուն որակը։ Պատվիրատուն է որոշում, եթե դուքի չեք առնում, դա արդեն ուրեմն ոչ մի բան է, ինքը արդեն 0 է որակը։